ուշադրությունը երկինք դարձրել։ Պողոսացիներուն ուղղած իր նամակի մեջ Պողոս Արաքյալ հետևյալը ասել. Մեր ժողովրդի կյանքի մեջ, ինչպես նաև համայն քրիստոնեության կյանքի մեջ ամենամեծ տոնը, ամենեն հրաշաբար տոնը Քրիստոսի հարության տոնն է։ Քրիստոս եթե հարություն չառներ, ինչպես կտելակներ ու կգրեր նաև Պողոս Արաքյալ, իզուր բիդլար ամբողջ հավատացողներուն ու մանավանդ քրիստոնյաներուն մարդկության հավատքը ըմբռնումը ու մանավանդ Քրիստոսի հանդեպ տածած սերը վստահությունը ամոր վարդապետության մեջ են։ Քրիստոսի հարությունը մարդկային մտքով ըմբռնելի, մարդկային մտածումներով դրամապանությամբ ըմբռնելի երևույթը չէ։ Քրիստոսի հարությունը մարդ առածը կրնա ըմբռնել, հասկնալ ու անոր խորքին մեջ մտնել, եթե իրապես հավատ ունի, եթե իրապես քրիստոնյա է, ու մանավանդ եթե իրապես կհավատա, որ Տերը աշխարհ եկավ, Տերը ստեղծեց մարդը, ստեղծեց այս տիեզերքը ու այս բոլորի մեջ քարոզեց, հասկերագեց, թելադրեց, բժշկեց ու իր հավատացյալները թեպի երկինք բարձրացուց։ Որովհետև Քրիստոսի հարության տոնը սովորական միմիայն մարդկային կյանքի, մարդկային այսպես ասած ապրված կյանքի տոնը չէ։ Քրիստոսի հարությունը իր մեջ ունի ամենամեծ խորհուրդը, մարդկային կյանքը և անոր համահավասար ու անգավելի վեր հավիտենական կյանքը։ Ահա թե ինչու համար մարդ արարած երբ գծնի, երբ գաբրի կյանքը, լեցուն բարաբանքներով, հաջողություններով, չարչարանքով, ու այդ կյանքի մեջ կփորձեին կլեցնել իր բարաբը, իր բարաբությունը կյանք հասկացողությամբ, երբ գաբրի կյանքը ամբողջ օրվա ընթացքին զսպանակված, բրգված, և եթե կմտածեր, որ իր կյանքը այդ բոլոր տարիներուն մեջ իր հասկացողությամբ պարզապես զինք կտանի դեպի մահ, բոլորովին կսխալի, որովհետև Քրիստոսի հարությունը կուքա մեզի ցույց տալու, որ մարդ երբ կծնի, իր կյանքը կբարձրանա դեպի հավիտենականություն, և մենք չենք երթար դեպի մահ, այլ մահերն անտին դեպի հավիտենականություն, ինչ որ ինք ցույց տվավ մեզի իր կյանքով։ Ահա բասիկ այս մտածումներուն մեջ են է, որ վեր կբերեն Պողոս Արաքյալի, Պողոսացիներուն ուղղված նամակի մեջ են այն բառերը, որ երբ կսե իրեն հետևորդներուն և համայն քրիստոնեության, քանի որ հարություն արինք Քրիստոսի հետ, այսուհետև ձեր ուշադրությունը երկինք դարձրեք։ Կյանքը, սիրելիներ, այնպիսի կյանք մնե, որ գծնինք, գաջինք կյանքի մեջ, երբեմն առանց գիտնալու, թե ուր կմեկնենք, առանց մտածելու, թե ինչպես մենք կշնչենք, ինչպես մենք կմեծնանք,
ինչպես մենք կտասկարակվենք, ինչպես մենք գաչենք, առանց հասկանալու, որովհետև Աստված է, որ կգործե մեր մեջ։ Եվ մենք մեր հավատքով, մեր ըմբռնումներով, ու մանավանդ Քրիստոսի հանդեպ մեր հավատքին մեջ են որ գաչենք։ Ու այդ հավատքը ուրիշ բան չէ, եթե ոչ վկայություն, որ մենք կճանչնանք Տերը այնպես, ինչպես ինք աշխարհ եկավ, այնպես, ինչպես ինք սորվեցուց իր աշակերտներուն մեջ են համայն մարդկության, թե ինքն է ճշմարիտ Աստվածը, թե ինքն է ճշմարիտ միածին Որդին, ինքն է այբը և ֆեն, ինքն է աշխարհի սկիզբը և վախճանը, ինքն է, որ ինչպես հայտարարեց աշակերտներուն ըսելով մի վախնակ, միայն հավատացեք, ինքն է, որ հայտարարեց, ով որ ինձի կհետևի, երբեք մահ պիտի չճաշակե, ինքն է, որ հայտարարեց, ես իսկ եմ հարությունը և կյանքը, ան որ ինձի կուկա, հավիտենապես պիտի ապրի։ Մեր կյանքը աշխարհի վրա, ասկա առաջա լսած ենք, մենք ենք, որ ժամանակի մեջ կուզենք սահմանափակել, Աստուծո համար այդ ժամանակը չկա, ինք կստեղծե մարդը, մարդուն կուտարի, որպեսզի իր կյանքը շահարկե, իր կյանքը լավացնե և դեպի երկինք բարձրացնե, որովհետև մեր կյանքը չի սահմանափակվի ու չի վերջանալ այս աշխարհի գերեզմանը երթալով։ Դիտեցեք Հիսուսի կյանքը։ Այսօր Երուսաղեմի մեջ Փողկոտան կա, Երուսաղեմի մեջ Գեթսեմանին կա, Երուսաղեմի մեջ Քրիստոսի գերեզմանը գոյություն ունի, բայց գերեզմանվողը, խաչվողը, չարչարվողը հոն չէ, որովհետև հարություն առավ։ Այսօրվան աշխարհը երբ գիտենք, մանավանդ երբ գիտենք միջին արևելքը, կտեսնենք, թե ինչպես ամեն օր քրիստոնեությունը և քրիստոնյաները որքան դժվար օրեր կապրին, քրիստոնյաներ կչարչարվին, կտարավին, կսպաննվին, կմահանան, անօթության կենթարկվին, անավով կյանքի մեջ են, հոն ուր մեր դերը ծնավ, հոն ուր մեր դերը կարոզեց, բժշկեց մարդկությունը, հոն ուր մեր դերը մատնվեցավ, չարչարվեցավ, խաչվեցավ, թաղվեցավ, բայց նաև հարություն առավ, հոն ուր մեր դերը անգամը ևս երեցավ, իր աշակերտներուն քաչալերեց անոնց, և ըսավ, ինչպես քիչ առաջ Հայսուր Ավետարանի մեջ կարդաց, քացեք ամբողջ աշխարհին, քարոզեցեք իմ խոսքերս, ինձի աշակերտ դարձուեցեք, և բոլորը Հորը, Որդիին և Սուրբ Հոգին անունով մկրտեցեք։ Դակավին այսօր աշխարհակաղականական մարդոց ներքին հաշիվներով, գարտնապետության խաղերով, ոչ քրիստոնյա բայել, ոչ քրիստոնյա սերներ, քրիստոնեության հակառակ մարդիկ, նույն ժողովուրդը իրարութեն կհանեն, այսօր այդ հողերուն վրա քրիստոնյա հոգևոր հայրեր, առաջնորդներ գարևանգվին, այսօր քրիստոնյաներու տուներ, աշխատանոցներ գրմպահարվին, գպակվին, այսօր քրիստոնյաներու տուներ գրմպագործվին, քրիստոնյաներ կսպաննվին, սակայն քրիստոնեությունը սովորական գրոնք չէ, քրիստոնեությունը հավատքի գրոնք է, և անոնք, որոնք հոն կշարունակեն մնալ, որովհետև կհավատան Քրիստոսի, որովհետև կհավատան հարության, որովհետև կհավատան հավիտենական կյանքին, չեն ուզեր լքել փոխուլ իրենց սրբավայրերը, իրենց եկեղեցիներն ու տուները, իրենց աշխատանոցներն ու ընտանիքները, և հանցն կառնեն
ինչպես մեր Տերը չարչարվեցավ, նույնիսկ խաչվեցավ, թաղվեցավ, սակայն հարություն արավ։ Ահավասիկ այս հավատքիրը մեջեր է, որ ուզենք տեսնել մեր եղբայրներն ու քույրերը, ամբողջ միջին արևելքի մեր քրիստոնյա եղբայրներն ու քույրերը, որովհետև դարձյալ պիտի ծագի արևը, դարձյալ հարություն պիտի դառնեն ու դարձյալ բնականոն կյանքը պիտի սկսի, որովհետև հոնուր որ Քրիստոս կա, հոն մահ չի գա։ Նայեցեք մեր պատմության էջերը, հացեք մատյանները և պիտի տեսնեք, նույնիսկ 100 տարի առաջ, երբ մեր թարավոր թշնամին թուրքը ուզեց ցեղասպանությամբ ոչնչացնել ամբողջ ազգը, ժողովուրդը, ուզեց աքսորել ու ղրկեց մեզ անաբատները, մեր ժողովուրդը անաբատներուն մեջ կարողացավ հաղթել կյանքին, կարողացավ քողկոտա չվերածել, քերեսմանը քերեսմանի չվերածել, այլանկե հարնել վեր գտնել, որովհետև ինչպես առաքյալը գսե, մենք Քրիստոսի հետ հարություն առնելով մեր ուշադրությունը ընթևի երկինք բարձրացրեցինք։ Ահավասիկ այս մտածումներուն մեջ է, որ մենք ուզենք, որ բոլորս սրտով, հոգիով, մեր մտածումներով ըլլանք մեր եղբայրներուն ու քույրերուն հետ։ Այսօր ամեն ժամանակի ավելի ոչ միայն հայը, այլ քրիստոնյա անհատը գարոտ ու գարիք ունի իր եղբոր աղոթքին, իր կրոջ աղոթքին, ինչպես Հիսուս ասավ, հոնուր 2-3 հոգի կհավաքվին, կաղոթեն ու զիս կհիշեն, հոն ես իրենց մեջ եմ, հոն եկեղեցին է, հոգևոր եկեղեցին է, ու ահա այդ մտածումներով եկեք մենք մեր բոլորս մեր աղոթներով միանանք մեր բոլոր եղբայրներուն ու քույրերուն։ Ճիշտ է, մենք այստեղ Հունաստանի մեջ 5 շաբաթ ետ կնշենք Սուրբ Հարության տոնը, սակայն աղոթքը ինչպես Տերը սորվեցուցպեսի ամենօրյա, ամեն վայրկյանվա, ամեն ժամվա աղոթք պետք է ըլլա ու ոչ ոք կրնա մեզ արգիլել աղոթել է։ Հետևաբար օրվան որ ժամուն որ ուզենք կրնանք աղոթել մեր եղբայրներուն ու քույրերուն համար։ Ու վերջապես Քրիստոսի հարությունը ամբողջ կյանքը, ամբողջ այսպես ասած հասմ եղավ մեր ժողովուրդին համար։ Մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը աշխարհի վրա ամենաավելի չարչարված ժողովուրդն է։ Մեր ժողովուրդը աշխարհի վրա ամենաավելի հալածանքներ տեսած ժողովուրդն է։ Մեր ժողովուրդը աշխարհի վրա ամենաավելի չար տեսած ժողովուրդն է։ Մեր ժողովուրդը աշխարհի վրա մինչև այսօր արտար իրավունքներուն պատասխան չարած ժողովուրդն է։ Մեր ժողովուրդը այսօր աշխարհի վրա ամենաավելի այն ժողովուրդները մին է, որ իր իրավունքները գերված են, որ գամտեսվի, երբեմն նույնիսկ կաքսորվի, ամարտ մահվան կմատնվի, գարևանքվի ու այլ տեսակ չարչարանքներու կենթարկվի, դեղահան կլա, հայրենիքեն կհերանա, օդար ափերու մեջ, օդար երկինքներու մեջ, նույնիսկ կհանդգնի կամավոր կերպով, իր ուսումը ցկած, իր համալսարանական բգայականները ցկած, ասոր անոր տունը մաքրելու, ասոր անոր զավակները խնամելու, ասոր անոր փորձերը տեսնելու, առանց ամոչնալու, որովհետև աշխատանքը ամոթ չէ, մեկ կողմ ցկելով իր ամեն տեսակի արժանիքներն ու բադիրները հանց ընկարն այս բոլորը, որովհետև հայ ծնած է, որովհետև հայության անունին, հայության միրոնին հավատարիմ է և չուզեր ինքը իր կյանքը
այլ ծևով դրսևորեք անունավորե։ Եվ որովհետև կհավատահարության կտեսնենք մենք մեր ժողովրդի կյանքը ամբողջ Սփյուռքի, Հայաստանի ու նաև Արցախի մեջ, թե ինչպես օրեօր կծագի, հակառակ ամենօրյա մեր չարչարանքներում, դարաբանքներում կտեսնենք, թե ինչպես մեր ժողովուրդը օրեօր կբարձրանա։ Սակայն այդ բարձրացումի մեջ, ինչպես բանաստեղծն ակսե, եթե կրնաս բարձրացիր, սակայն ուրիշներ ալ քեզի հետ բարձրացում։ Եկեք ուրեմն այդ բարձրացումի մեջ մենք մեզի հետ բարձրացնենք մեր բոլոր եղբայրներն ու քույրերը, աղոթենք եւ մեր աչքերը վեր բարձրացած մեր կյանքը այստեղ չսահմանափակենք, այլ փորձենք ամեն օր քիչ ավելի ևս մոտենալ հավիտենական կյանքին ու այդ ծևով կարենանք ասել Քրիստոս արյավ իմերելոց թող Աստված օրհներ պաշտպանե ձեզ բոլորդ մեր բոլոր ընտանիքներեն հեռու պահե փորձանքները հիվանդությունները եւ թող Աստված իր այս հարությամբ առողջություն տա բոլորիս իր հարությամբ իր հետ բարձրացնե ամեն տեսակի մեր ներքին երևակայելի թե աներևույթ մեր մտմտուկները, մեր մտածումները, մեր նենք մտածումները, մեր սխալ զգացումները ու անոնց դեմ ինքը դրոշմե սերը, խաղաղությունը, երջանկությունը, որպեսզի այդ ծևով մենք ալ հարավորենք Տերը այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից